Սեպտեմբերի 13-ից Ադրբեջանը լայնածավալ պատերազմ էր սկսել Հայաստանի Հանրապետության տարածքում մի քանի ուղղություններով։ Թվում է, թե մղձավանջը կրկնվում է։ Եվ նախկին փորձից դակաղելով պետք է գործի դնել միջազգային բոլոր կապերն ու սոցիալական հարթակները։ Իսկ այդ ընթացքում Ռուսաստանը բնակ հայտնի դիմահարդար Գոհար Ավետիսյանը Փարիզում էր և ժամանակ էր գտել պարելու հենց թուրքա-արաբական երգի ներքո։ Գաղտնիք չէ, որ դիմահարդարը ամեն առիթով խոսում է իր հայ լինելու մասին, բայց ամենադժվար պահին նա ընդամենը անում է մի անդեմ ու անբովանդակ գրառում. Տեր, թող այս մոլորակի վրա խաղաղություն լինի, ահա այսպես է Գոհար Ավետիսյանը արձագանքել ադրբեջանական տերորիստական գործողություններին իր երկրում։ Գոհար Ավետիսյանի հրապարակումները առանց մեկնաբանության։